Ողջույն, եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու ենք սպորտից։ Այսօրվա իմ հյուրը Վահրամ Վարդանյանն է, աշխարհի չեմպիոն, պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ։ Ինչպե՞ս եք, Վահրամ։ Շատ լավ, շնորհակալություն։ Նախ ասեմ, որ Վահրամը ռուսերեն է խոսում եւ մտածում, բայց այսօր բացառություն կանի եւ մեզ հետ խոսի հայերեն, գուցե ինչ որ բառը ռուսերեն տերմինալով, այնպես որ խնդրում եմ ներողամիտ լինենք։ Նախ դուք որտեղ եք ապրում, սկսենք այդտեղից։ Ներկա պահին բնակվում եմ Լատվիայում, Ռիգա։ Փոքր տարիքից տեղափոխվել ենք Լատվիա։ Այո, ապրելու ընտանիքով։ Քանի տարեկանից, Վարամ։ 11-12 տարեկանից տեղափոխվել ենք Լատվիա։ Այո։ Եվ արդեն հետևաբար այնտեղ եք սկսել մարզումները, բռնցքամարտով զբաղվելը։ Սկսել եմ Հայաստանում փոքր տարիքից, Էջմիածնում եմ մարզվել։ Հայտնի տրեներ կան, ինքը Պավլիկ էին կապսում, ինքը Պավլիկի մոտ։ Հետո որ տեղափոխվել ենք Լատվիա, այնտեղ շարունակել եմ բռնցքամարտը։ Փոքր տարիք ասելով, քանի տարեկանից։ 7, 8 Այո, մինչև 11-12 տարեկանը։ Հետաքրքիր, ինչ առաջացեց ձեր դեպի բռնցքամարտը։ Ֆիլմերից։ Ահա։ Փոքր տարիքում շատ էինք նայում Ռոկի Բալբոա, չգիտեմ, Բրուսլի, Վանդամ, այդ ֆիլմերից այնպես մոտը սեր առաջացավ, նո, սպորտ։ Դեպի ուժային սպորտ։ Դեպի ուժային սպորտ։ Կոնկրետ չէ ընտրել բոքս, թե կարատե, թե կիկբոքս։ Եվ վերջապես որոշեցիք բռնցքամարտը, բռնցքամարտով։ Շատ լավ, դուք 34 տարեկան եք եւ բազում նվաճումներ ունեք գրանցված։ Ես կխնդրեմ մանրամասն պատմել ձեր նվաճումների մասին։ Սիրողական բռնցքամարտում դարձել եմ Լատվիայի չեմպիոն, Ռիգայի չեմպիոն։ Որ տարիքում? Այս ժամանակ յունիոր ենք ասում, 16 տարեկան։ Այո, 2000-ների։ 15-16 այդ տարիքում յունիշը, յունիորը։ Այո։ Հետո 19 տարեկանում փոխվեցի պրոֆեսիոնալ բռնցքամարտ։ Առաջի գոտի նվաճել եմ Լատվիայի չեմպիոն, հետո WBC վարկածով 23 երկրի չեմպիոն, սրանով արդեն նվաճելով արդեն բոքսի մեջ կասկածություն կոչվա top 10, ուժեղ տասնյակ։ 6-րդ պոզիցիայում եմ ես, 6-րդ հորիզոնականում ուժեղների մեջ իմ դիվիզիոնում, իմ քաշային կարգում։ Ես IBA վարկածով էլ, դա աշխարհի գոտի է, IBA չեմպիոն, IBA-ի։ Ես էլ նվաճել եմ 2019 թվականին։ Այսպես դաժե ադեն բոքսերմ կա, սպաց Անդրես Պոդուսոս, Անդրես Պոկումեկո, Նիկոլս Գրշունինս, Ռիչարդ Բլոտնիկս, ունդաոս դաոցի, Վահրամ Սվադոնյանց, պիլնիկս պրեցտը Սվադոնյանամ, ապեց, ապեց Պոդուսով մի անոնախ լիտ սվայ կոնֆորտ զոնայ, ում մինի կոնֆորտ զոն բուսակս ես տիկայ պեց սատուրտ առաոն, շոբրիտ, Պոդուսով մի ապծիեշ, յա ես տուրուտ, Վարդանյան օֆենսիվ, Վարդանյան շուբի դիր ուստադիս լյոտ աղգստեմ, սիտ լյոտ սպեսիկ, դու որ ռեզ այդ արի տասած պոգուլո ես արի ուս Պոդուսով սեյս, նետու ոյաս բայդ ասնեն դա ոտ սեյսնա դիստանց, ու Vārdaņās darīs visu iespējamo, lai to nepieļaut. Ui! Vārdaņās uzbruk! Vārdaņās un vēl viens spēcīgs sities! Bet turās kājās! Vārdaņās pa dusos! Dodās uz savu grīļojās! Grīļojās! Andrejs pa dusos! Vārdaņās! Vārdaņās gaidī, gaidī, gaidī un sagaidī savu momentu! Ļoti interesanti cīņa, negaidīta cīņa. Kā es teicu, manuprāt, favorīts pirms šīs cīņas bija Andrejs Podūsovs. Bet ko dara Vāgrāns Vārdaņāns? Nu, Vārdaņāns ļoti apzinas, ko viņš gāja. Un Vārdaņāns, domāju, šobrīd atkal iesat kā būs uz priekšu. Viņš saprot, ka Podūsovs pilnībā vēl nav atjaunojies. Ui, izlaist vēl viens, kā te esi sitiens? Vārdaņāns uzbruk. Tu ir nepatikšana priekšu. Andrejs Podūsovs, bet Podūsovs cenšas uzturēties kājās. Podūsovam šobrīd ir ļoti, ļoti smagi. Vārdaņāns iespiedis Podūsovu pie trosēm. Ui, atkal izlaišs sitiens. Andrejs Podūsovs, bet turpina turēties. Un dvieles lido ringā. Tas nozīmē,
ka cīņa ir galā. Un šajā cīņā ar tehnisko nakautu uzvaru izcīnīja Vahrams Vardanjans un savā īpašumā iegūst IBA interkontinentālo čempionu jostu super pusvieglajā svarā. Ļoti interesanta cīņa. Manas prognozes šoreiz nepiepildījās. Nu, cīņa bija fantastiska. Cīņa bija fantastiska ar, manuprāt, negaidītu rezultātu. Bet tā bija tā vērts. Es domāju, visi, kur atnāca šeit arēnā Rīga un kur ieslēdz televizoru un skatījās šo maču, es domāju, nenožēlo. Tas bija izsaldēs ēdiens. Abi cīnītā. IBA International Title Champion kļūst Vahram Vardanjan! Apsveicam Vahram Vardanjanu! Շատ լավ։ Ուրեմն ինձ համար հետաքրքիրը գիտեք այն է, որ ես ինքս շատ սիրում եմ ամբողջ այդ սպորտաձևերի միջից բռնցքամարտն եմ նախընտրում եւ շատ սիրում։ Այ ուզում եմ հասկանալ, տեսեք դուք դիտել եք ուժային ֆիլմեր, որից ընտրել եք բռնցքամարտը։ Ինչու հենց բռնցքամարտը։ Ունեք արդյոք մի ֆավորիտ, մի կերպար, որը ձեզ համար իդեալ է բռնցքամարտու։ Բռնցքամարտում նույն ինձ շատ եմ սիրում Մայք Թայսոն։ Ու կարը բրանսկամարտիկ Էդվին Վալերո, իմ քաշային կարգում է, ինք աշխաչային WBC։ Ձեր քաշային կարգում է։ 27, հա, մենամարդ, 27 նակաոտով, հա։ Շատ բարի, դուք որտեղ եք այժմ մարզվում։ Ես ներկապային բնակվում եմ Լատվիայում, մարզում եմ Լատվիայում, Ռիգա մայրաքաղաքում, Շատ լավ, սաներ ունեք, թե դեռ դուք եք։ Չէ, դեռ ես եմ մարզվում, ինքս չեմ մարզում։ Իսկ կան ապագայի նման ծրագրեր։ Ապագայում կան պլաններ, հա, Հայաստանում բացեմ իմ ակումբը, իմ դպրոցը։ Բռնցքամարտի դպրոց։ Դիտելիքները փոխանցեմ մեր ջահել հոսեն ասում բռնցքամարտի։ Երիտասարդերին։ Այո, բայց տեսեք, Վարամ, լինելու է միայն ուղղությունը բռնցքամարտի վրա, թե լինելու են տարբեր ուժային սպորտաձևեր եւ այլն եւ այլն։ Դե ես ինքս բռնցքամարտիկ եմ, ես կանեմ բռնցքամարտ, բայց Զալում կլին ասենք մարզիչներ, որ բան կանեն։ Եվ կարատե, եւ շամարտ, եւ բոքս, եւ շամարտ։ Այո, ես շատ ուրախ եմ եւ ամեն անգամ, երբ իմ հյուրերը, երբ մեր այս պատանի մեր տղաները, մեր ուժեղները ասում են, որ ցանկանում են ծածել որևիցե մարզադպրոց, դա կարծես ինձ շատ ուրախացնում է, որովհետեւ այժմ ես սերունդը լուրջ խնդիր ունի մարզվելու։ Առհասարակ սպորտով զբաղվելու, որովհետև բոլորը կարճած են հեռախոսներից, նստակյաց կյանք, ես բազմիցս խոսել եմ այդ մասին եւ ամեն անգամ պետք է խոսեմ այնքան, մինչեւ ես տեսնեմ, որ սերունդը նպատակ ձգտում ունի զբաղվել սպորտով։ Եվ պարտադիր չէ պրոֆեսիոնալ լինեն, այո, գոնե զբաղվեն սպորտով եւ սերն էլ կապ չունի։ Իդեպ ինչպես եք վերաբերվում այն աղջիկներին, ովքեր զբաղվում են բռնցքամարտով, առհասարակ ուժային սպորտաձևերով։ Ճիշտն ասած, մի քիչ ես չեմ ընդունում աղջիկները բռնցքամարտով զբաղվելը, որովհետև դե հարվածներ են ստանում գլխին, իսկ իրանք վաղը մեծ մեր Մարիամ ու պետքա երեխաներ բերեն եւ այլ եւ այլն։ Մի քիչ այո, ամեն դեպքում փորձում եմ բռնցքամարտը ավելի շատ ինքը տղամարդու սպորտ է աղջիկներին։ Իմ կարծիքով մի քիչ չի սազում։ Շատ լավ։ Ուրիշ սպորտաձևեր կարան ընտրեն։ Հա։ Բռնցքամարտը մի քիչ ավելի վնասվածքներ շատ է լինում, ավելի վտանգավոր սպորտ է աղջիկների համար։ Իսկ ոչ տղաների։ Տղաները դեմ եք տղամարդ ենք, ասենք մենք։ Եղավ, ես ձեզ հասկացա։ Լավ, ինչ խորհուրդ կտաք ձեզ դիտող երիտասարդներին, սերունդներին, ովքեր մտածում են զբաղվեն բռնցքամարտով, թե զբաղվեն մեկ այլ սպորտաձև եւ առհասարակ։ Միանշանակ պետք է զբաղվել սպորտով, կարևոր չէ կլինի բռնցքամարտ, շամարտ, ցանկացած սպորտով, թենիս, լող, ամնիշն էլ լավ է։ Առողջ մարմնում, առողջ հոգի, իհարկե։ Միանշանակ պետք է զբաղվել։ Ոչ պրոֆեսիոնալ, կարող չի լինել պրոֆեսիոնալ, չի գիտեմ, աշխարհի չեմպիոն, բայց քո համար ռուսների խոսքը ասում են «для себя»։ Գոնես զբաղվել սպորտով։ Այո, այո։ Ես գիտեք ինչ եմ ուզում, Վարան, որ դուք ինձ ասեք, պատմեք այն մենամարտի մասին, որը թերևս համարել եք ամենաբարձը ձեզ համար։ Ամենաբարձր ու ամենասպասված մենամարտը Լատվիայում, մենք երկու հոգի ենք Լատվիայում, որը մեզ միշտ համեմատում է թեովա ուժեղը, ինքը IBA չեմպիոնն էր, ես հավակնորդը, չելենջեր։ Այս գոտին շատ, այս բոյը շատ սպասված է Լատվիայում, սիրահարների, բոքսի սիրահարների համար։
Լատվիայի մարմնարիգը մենք հավաքեցինք մոտ մի 15,000 հոգի դիտողներ, հանդիսատես, հա, շատ մարդ է եկել, 75 երկիր գնացել ուղիղ եթեր այդ բոյը։ Շանսերը տալիս են իմ չեմպիոնին, հակառակորդին, ինձ քիչ շանս էին տալիս, թե բուկմեկերները, թե հասկացողները բոքսից, բայց շատ լավ պատրաստվել էինք այս մնամարտին ու 6-7 ռաունդում բոյը կանգնացրեցին, նակաուտով հաղթեցինք Անդրեյ Պոդոսովին։ Իդեպ, քանի նակաուտ, քանի պարտություն, քանի հաղթանակ։ Ես անցկացրել եմ, ունեմ 22 մենամարտ պրոֆեսիոնալ, տարել եմ 21 հաղթանակ, 14 թե 16-ը նոկաուտով։ Հրաշալի ցուցանիշ է։ Ով է ձեր մարզիչը։ Իմ մարզիչը Ալեքսանդր Սոտնիկ։ Ահա, շատ բարի։ Պահանջները, ռեժիմը, խստությունը ինչպիսին է։ Առհասարակ ձեր ռեժիմը ինչպիսին է։ Երբ որ մենամարտ եմ պատրաստում, շատ խիստ եմ, ունեմ դիետոլոգ, ունեմ սպորտային բժիշկ, տրեներներ, ամեն վարքյան, ամեն քայլս իմ իրանք ստուգում են, սպասում են, ու պիտի նկարեմ վարքեմ տվյալ պային, որտեղ եմ, ինչ եմ անում, սննդակարգ, ամեն ինչ, որտեղ ես հիմա մի քիչ նյարել եմ, բայց այն ժամանակ 80 կիլոգրամից իջնում էի 61-ը, դա շատ դժվար էր, 2-3 ամսում սենց փուլ առ փուլ ինձ կոնտրոլ են անում, որ գամ ճիշտ քաշային կարգում կանգնեմ, որպեսզի կարողանայի պաշտպանել IBA գոտին, դիտկոսը։ Որտեղ մենք հաղթել ենք 60 կիլոգրամ քաշային կարգում։ Այո, այո։ Քանի ամսում նիհարեցիք։ 2-3։ Հրաշալի, հրաշալի, ես ձեզ նախանձում։ Թերևս սա կհամարեք ամենից բարդ և սպասված մենամարտը ձեզ համար։ Ամեն մեկն էլ ուժեղ ա եղել իմաստ, ամեն մեկ իր չափով բարդ ա եղել ու ճանաչված ա։ IBA-ն ա մի տեսակ առանձին եմ ավելացնեմ, որտեղ մենք երկուսս տեղի բաքսյոր ենք, մեզ շատ է, այդ բոյ շատ էր սպասված հանդիսատեսին։ WBC-ի համար էլ էլի ուժեղ տղեր իմ հետի կպնողը։ Ինչ ազգություն էր։ Հայ բռնցքամարտիկ էր, իր այդ մենամարտին շատ ուժեղ էինք, հա։ Այո։ Վերջում հաղթանակը ինձ տվեցին 10 ռաունդից հետո աշխատներով։ Ահա, հաշվարկով ձեզ տվեցին հաղթանակը։ Լավ, հասկանալի է, որ իսկ ամենահիշարժան մարտը, որը ձեր տպավորվել է ձեր մեջ եւ դուք ամենից առաջ այդ մասին եք հիշում։ Ամենից էլի որ շատ եմ հիշում, կար Լիտվայից, կողքի երկրից կար օլիմպիական խաղերի մասնակից։ Հիմա ու չեմ, ազգանը Վիշնյավսկիս էր, եթե չեմ սխալվում, ինքը շատ ուժեղ բռնցքամարտիկ էր, մեզ բերել են պրոֆեսիոնալ, որ իրենք կրվեինք, մենամարտեցինք, ես իրան հաղթեցի, իր ակնկալում է, որ ինքը պիտի հաղթի, ես իրան հաղթեցի, այդ բոյը բան արեցին, ընդհատեցին, չէ, չեն գրանցել բոքսերոնց, այդ մենամարտը չհաշվեցին, այդ մենամարտը չհաշվեցին, չգրանցեցին այդ բոքսերի գոյությունը, աշխարհի ռեկորդների այդ օֆիցիալ սայթը, հա, որ ամեն մենամարտ գրանցումա, որպեսզի իր ռեկորդը իր անունը չփչացնեն, կա՞թե, օ, ահա թե ինչպես, էսա շատ, ինքը շատ ուժեղ տղա էր, շատ տեխնիկի ուղակի, ես իրան մի քանի անգամ նոկդաուն արեցի ու ընդհատեցին, հա, ես ինստավեցի նախտանակը, բայց չգրանցեցին, որպես իր ռեկորդը իր անունը չփչացնենք։ Հետաքրքիր բաներ եք պատմում, շատ։ Ինչ ծրագրեր ունեք ապագայում։ Ունեմ ցանկությունը մի քանի մենամարտ էլ անցկացնեմ։ Որտեղ։ Կա առաջարկ, կա խոսակցություն Հայաստանում, մի մենամարտ անցկացնեմ Հայաստանում, հետո լաթեմ էլ մի քանի մենամարտ կանցկացնեմ ու երևի վերջ կարիերային, արդեն կմտածեմ մարզադպրոց բացելու մասին։ Հետաքրքիր է, իսկ մենամարտերը երբ են սպասվում, այս տարվա մեջ, եկող տարվա մեջ։ Այս տարվա մեջ այնպես կա մի փոքր խոսակցություն հոկտեմբեր 4 համալիրում։ Իսկ ապագայում կան ծրագրեր վերադառնալ եւ ապրել Հայաստանում, արարել Հայաստանում։ Իհարկե ուզում եմ տեղափոխվեմ Հայաստան ապրելու, ես Էջմիածնին քաղաքից եմ, Էջմիածնից եմ, ուզում եմ, շատ եմ ուզում վերադառնամ, հենց Էջմիածնում եմ մտադիր բացել սպորտ դպրոց, Էջմիածնում, հետո կտեսնենք դար հետո Երևանում, հետագայում ինչպես կլինի Երևանում ու առաջ աստված կշատացնենք մարզադպրոցները։ Հաջողություն եմ ցանկանում, ես հույս ունեմ, որ ձեզ դիտող մեր հեռուստադիտողները իսկապես օրինակ կվերցնեն, թե ինչպես է պետք պայքարել, ինչպիսի համառություն է պետք ունենալ, որպիսի կարողանան ունենալ նմանատիպ կոչումներ։ Տեսնենք ոնց կստացվի առաջարկը։ Մենք հետևողական կլինենք։ Շնորհակալ եմ Վարամ հյուրս լինելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Ամենայն բարի և հաղթանակներ։ Շնորհակալություն։ Իսկ մենք կհանդիպենք, հաջորդ եւ խոստանում եմ։